Բարի երեկո, պարոն վարչապետ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հարցազրույցի իրավերնընտրելու համար։ Պետք է նշեմ, որ սա Հայաստանի ղեկավարը երբևէ զինուժին տված առաջին հարցազրույցն է եւ կրկնակի ուրախալի է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, սկսենք շանթ զորավարժությունից, որը մեկնարկելու է հաջորդ շաբաթ։ Առաջին անգամ այդ զորավարժությունը կայացավ 2015 թվականին եւ այն ժամանակ Հայաստանում նախագահական կառավարման համակարգ էր գործում։ Հիմա շատերը պնդում են, որ այս զորավարժության կարևորությունը շեշտադրվում է այն պարագայով, որ մենք այժմ կառավարման այլ համակարգում ենք գտնվում։ Եվ պետք է փորձակել, ինչպես պետք պետությունը կարձագանքի իրավիճակին, երբ պետությունը պետք է խաղաղ պայմաններից բերվի ռազմականի։ Ձեր կարծիքով ի՞նչ կարևորություն ունի այս զորավարժությունը եւ ի՞նչ ենք մենք փորձում փորձարկել սրանով։ Ըստ էության, այո, զորավարժությունների կարևորագույն հարցերից մեկը արձանագրելն է, թե կառավարման նոր համակարգի պայմաններում ինչպես է տեղի ունենալու պետության անցումը խաղաղ պայմաններից ռազմական պայմանների, եւ բնականաբար մենք խնդիր ունենք արդյունքում բարձրացնել մեր պետական համակարգի մարտունակությունը, որովհետեւ կարող է տարօրինակ հնչել պետական համակարգի մարտունակություն հասկացությունը, բայց ընդհանուր առմամբ, երբ խոսում ենք խաղաղից ռազմական իրավիճակի անցնելու մասին, բնականաբար պետական կառավարման ողջ համակարգը դառնում է զինված ուժերի հետ մեկ մարմին գերագույն հրամանատարի գլխավորությամբ, եւ այդ գործընթացը պետք է հստակ հղկված լինի։ Իհարկե այդ գործընթացը հղկված է, բայց նոր կառավարման համակարգի պայմաններում մենք պետք է այն փորձարկենք եւ արձանագրենք, թե որտեղ է որ հավելյալ հղկումների կարիք ունի եւ ինչպես պետք է աշխատի ընդհանրապես այդ համակարգը։ Դուք նշեցիք գերագույն հրամանատարի գործոն, ես շատ լավ հիշում եմ, որ մայիսին խորհրդարանական քննարկումների ընթացքում, երբ քննարկում էր ձեր տեխնատիկական հարցը վարչապետի պաշտոնում, ձեր ընդդիմախոսները պնդում էին, որ դուք բանակում չեք ծառայել, որ դուք պատկերացում չունեք ինչ է բանակը, եւ մեծ հաշվով չպետք է իմանաք անվտանգային հիմնախնդիրներ իրենց ողջ խորությամբ։ Մի քանի ամիս է անցել այդ քննարկումներից, արդյոք կարող եք ասել, որ հիմա արդեն ամբողջովին տիրապետում եք այն խնդիրներին, որոնք առնչվում են մեր երկրի անվտանգությանը, եւ որոնց պետք է տիրապետի երկրի զինված ուժերի գերագույն հրամանատարը։ Գիտեք, ես երկու հանգամանք կուզենայի նշել։ Առաջինը, կարծում եմ, գերագույն հրամանատարի կարևորագույն հմտությունը եւ հատկությունը դժվարության եւ որհասական պահին հանրությանը, պետությանը, ժողովրդին զինված ուժերի համախմբելու կարողությունն ու ընդունակությունն է, եւ դա թերևս մեր պատմությունը ցույց է տվել, որ մեր պետությունը, մեր զինված ուժերը, մեր ժողովուրդը առավել մարտունակ են հենց այսպիսի պայմաններում, երբ կա այնպիսի գերագույն հրամանատար, որը ի վիճակի է համախմբել ազգային ողջ ներուժը եւ այդ ազգային ողջ ներուժը կազմակերպել հակառակորդին հակահարված տալու համար։ Եվ ես կարծում եմ, սա այսօր մեր ռազմաքաղաքական ամենակարևոր առավելություններից մեկն է, որը ավելացել է նախկինում մեր ունեցած մյուս առավելությանը, դա ուժեղ եւ մարտունակ բանակի առավելությունն է։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես ձեր նշած ռազմական հարցերին, դրանք նույնպես պետական կառավարման հարցեր են եւ պետական կառավարման համակարգի մի մասն է զինված ուժերը, եւ այս ընթացքում բնականաբար զինված ուժերի բազմաթիվ խնդիրներ են քննարկել եւ բազմաթիվ խնդիրներ են նաեւ բացահայտվել, եւ նաեւ այսօր մենք զբաղվում ենք բազմաթիվ խնդիրների լուծմամբ, եւ ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ որևէ կասկած չկա, որ այդ խնդիրները կլուծվեն։ Ցավոք սրտի, դրանք իրենց բնույթով եւ այսօրվա վիճակով շատ խնդիրներ, շատ արագ լուծման ոչ տեսական, ոչ գործնական հնարավորություն չունեն, բայց այստեղ մենք պետք է արձանագրենք, որ հետևողական ենք լինելու այդ խնդիրների լուծման մեջ։ Ինչ վերաբերվում է մյուս հատվածներին, թե մեխանիզմը ինչպես է աշխատում, բնականաբար ռազմաքաղաքական բնույթի գիտելիքները
դրանք պետք է ունենա ցանկացած քաղաքական գործիչ, և կարծում եմ այդ առումով թեման նույնիսկ իմաստ չունի քննարկել։ Վարչապետական հայտ է, որ մեր երկրի ամենակարևոր մարտահրավերներից մեկը դա Ղարաբաղյան հիմնախնդիրն է։ Ինչ ունենք հիմա, որովհետև մի կողմից կարծեք, թե խաղաղ հանգուցալուծումը շատ մշուշոտ է գոնե այս պահին, մյուս կողմից էլ ռազմական հանգուցալուծումը հղի է աղետալի հետևանքներով, ընդունում ոչ միայն մասնակից պետությունների, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Ինչ փուլում է հիմա գործընթացն ընդհանրապես, որովհետև տպավորություն կա, որ կանգնած է, տեղում դոփում է։ Գիտեք, ես կուզենայի ասել, որ ռազմական նոր բախումը ինքը մարտահրավերներով հղի է ոչ միայն տարածաշրջանի համար, նեղ առումով, եթե տարածաշրջան ասելով նկատի ունենք հարավային Կովկասի, ավելին մեծ, շատ ավելի ընդարձակ Թուրքիա, Ռուսաստանը գրկումով ընդհանուր մինչև Եվրոպա, եւ վերջերս Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի այցի շրջանակներում մենք հենց դա էինք քննարկում, թե ինչպիսի մեծ մարտահրավերներ կարող է առաջացնել ողջ Եվրոպայի համար, եթե այստեղ ռազմական բախում նորից տեղի ունենա։ Այսինքն կար այդ գիտակցումը Եվրոպայում, որ պատերազմն անթույլատրել է եւ որ դա կարող է ցանր հետևանքներ ունենալ նույնիսկ Եվրոպայի համար։ Այո, եւ ես կարծում եմ, որ պատերազմի անթույլատրելիության վերաբերյալ կա ըմբռնում ամբողջ առաջադեմ աշխարհում, եւ իմ տպավորությամբ դա կարելի էր նկատել նաև Գերմանիայի կանցլերի Բաքվում արած հայտարարություններից։ Ինչ վերաբերվում է ռազմաքաղաքական ընթացիկ իրավիճակին և Ղարաբաղի բանակցային գործընթացին, իրավիճակը հետևյալն է. Նոր կառավարությունը ըստ էության այսօր ծանոթանում է այն ժառանգությանը, որ ինքը ստացել է, և դա բավականին ծավալուն աշխատանք է, և հասկանալի է, որ դրանից հետո պետք է տեղի ունենա գնահատումը այդ ժառանգության, և պետք է որոշում կայացվի, թե ինչ հենքի վրա է շարունակվում բանակցային գործընթացը։ Վարչապետքների կողմից արդյոք ճիշտ եմ հասկանում, որ երբ մենք ասում ենք պետք է հասկանալ գործընթացը, այն պետք է հասկանալ սկզբից մինչև վերջ, այսինքն ինչ փուլեր են անցել և ուր են հասել։ Սկզբից մինչև վերջ, այսպես ասած, դինամիկան գոնե։ Դինամիկան դա օգտակար է պարզապես ընդհանուր կոնտեքստը բանակցային գործընթացի ընկալելու համար, իսկ գործնական առումով կարևոր է արձանագրել, թե ինչ է տեղի ունեցել բանակցային գործընթացի ամենավերջին փուլերում, և գնահատել, թե արդյոք նոր կառավարության համար այդ հենքի վրա բանակցությունների շարունակությունը ընդունելի է, թե այնուամենայնիվ բանակցությունները պետք է վերսկսվեն ինչ-որ մի նոր կետից, կամ գոնե ինչ-որ սրբագրումներ պետք է, կամ գոնե ինչ-որ սրբագրումներ կամ փոփոխություններ պետք է արվեն, ընդհանուր առմամբ հենց սա է այսօրվա գործընթացը, և ըստ էության կարծես թե և միջնորդները, և միջնորդ երկրները ընդունում են, որ հարցը ահա այսպիսի փուլում է գտնվում։ Ինչ վերաբերվում է իմ ունեցած դիրքորոշման Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ, ես արդեն մի քանի սկզբունքային կետերի վերաբերյալ առիթ ունեցել եմ հրապարակային հայտարարություն անելու։ Առաջինը, մենք պետք է արձանագրենք, որ ես, լինելով Հայաստանի Հանրապետության վարչապետ, լիազորված եմ բանակցել Հայաստանի Հանրապետության անունից Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում, բայց ես լիազորված չեմ բանակցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անունից, այն պարզ պատճառաբանությամբ, որ Հայաստանի Հանրապետությունում ըստ էության իշխանության ձևավորմանը Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդը չեն մասնակցում, և նրանք ունեն իրենց սեփական ընտրական համակարգը, պետական համակարգը և պետական ներկայացուցիչները, ովքեր և պիտի բանակցեն Արցախի Հանրապետության անունից։ Սա չի նշանակում, որ մենք ասում ենք, որ մենք հրաժարվում ենք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացին մասնակցել։ Մենք ասում ենք, որ պատրաստ ենք հնարավորինս ամենաէֆեկտիվ ձևով մասնակցել բանակցային գործընթացին, բայց այս դիրքորոշումը պետք է շատ հստակ արձանագրվի։
Թույլ տվեք դիտարկել, դա ձեր հրապարակային ելույթներից ամենաառաջին թեզերից մեկն էր, որ Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային ձևաչափ։ Ձեր այդ հայտարարությունը սպասելի կերպով ճշնամաբար ընդունվեց Բաքվում և ոչ մի անշանակ ընկալվեց Մոսկվայում։ Ձեր կարծիքով կա արդյոք նույնիսկ տեսական հնարավորություն, որպեսզի Ստեփանակերտը երբևէ վերադառնա բանակցային ձևաչափ։ Գիտեք, իրականում այս հայտարարությունը այնքան էլ արտասովոր չէ, ինչքան դա փորձի արվում ներկայացնել, որովհետև ԵԱԿ Մինսկին խմբի համանախագահող երկրների ղեկավարների մի քանի հայտարարություններում արձանագրվել է Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում Արցախի ժողովրդի առանցքային եւ վճռորոշ դերակատարումը եւ իմ հայտարարությունները տեղավորվում են հենց ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հայտարարությունների համատեքստում եւ պաստրանվանությունից է դա բխում տարօրինակ կլինի եթե մենք կամ որևէ մեկը մտածի որ Ղարաբաղի հարցը հնարավոր է լուծել առանց Ղարաբաղի Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը հնարավոր է լուծել առանց Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշման հստակ ձևակերպման։ Ես ավելին ասեմ, տեսեք, մեր իրականության մեջ շատ է խոսվել ժամանակ առ ժամանակ այն մասին, որ ահա այս կամ այն իշխանությունը, այս կամ այն կառավարությունը, չգիտեմ, այսպիսի լուծումներ է գնում, թաքուն ինչ-որ դավադրությունների է մասնակցում կամ չգիտեմ ինչ-որ թաքուն գործընթացների, ես անկեղծ ասած այսպիսի թեզի գոյությունը ինքնին նույնպես աբսուրդ եմ համարում, որովհետև կարծում եմ, ինչպես Ղարաբաղի հարցը հնարավոր չէ լուծել առանց Արցախի ժողովրդի հստակ դիրքորոշման եւ կամ արտահայտման, նույն կերպ եւ հնարավոր չէ լուծել Հայաստանի ժողովրդի հստակ դիրքորոշման եւ կամ արտահայտման։ Հայաստանում երբեք չի եղել եւ երբեք չի լինի իշխանություն, որը ի վիճակի կլինի այդպիսի մեթոդաբանությամբ լուծել Ղարաբաղի կուլիսներում լուծել Ղարաբաղի հարցը։ Կուլիսներում կարելի է խոսել, քննարկել, սուրճ խմել, ամեն ինչ, բայց եթե մենք խոսում ենք լուծման մասին, չի կարող լինել լուծում առանց մեր ժողովրդի դիրքորոշման հստակ արտահայտության։ Ես ուզում եմ սա շատ հստակ արձանագրել եւ նաեւ ասել եւ նաեւ պարտավորվել եմ հրապարակային, որ եթե բանակցային գործընթացի ընթացքում կձևավորվի մի այնպիսի տարբերակ, որ ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ կգտնեմ, որ արժե այդ տարբերակի մասին մտածել, եւ ես ինքս ինձ համար կունենամ բավարար փաստարկներ, որ ահա սա լավ տարբերակ է այս պատճառով, հաջորդ գործողությունը կլինի դա Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ ընդհանրապես հայ ժողովրդին ներկայացնելը, որովհետեւ առանց ժողովրդի աջակցության, ասում եմ, երբեք չի եղել իշխանություն, որ կարող է լուծել, եւ չի լինի, եթե երբեւե Հայաստանում եղել է իշխանություն, որ օրինակ համանախագահողներին հավաստիացրել է, որ ինքը կարող է հենց ինքը գնալ եւ լուծել Ղարաբաղի հարցը, պարզապես ճիշտ չի արտահայտվել մեղմ ասած։ Սա կարևոր եմ համարում, որպեսզի մեր իրականության մեջ ժամանակ առ ժամանակ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այսպիսի մտահոգություններ են ի հայտ բերվում, հրապարակ նետվում, որ ահա հերթական, չգիտեմ, նախագահ կամ վարչապետը գնացել է Փարիզում կամ Մոսկվայում Ղարաբաղը ծախել։ Արդեն կտրում է քարտեզը մկրատը ձեռքի եւ այ բան, ես ինչ եղավ, ես սա ուղղակի աբսուրդ է, սա նշանակում է մենք իրավիճակը ճիշտ չենք հասկանում եւ ճիշտ չենք գնահատում, այդպիսի բան լինել չի կարող։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես Ղարաբաղի հարցի կարգավորման տեսլականին, շատ կարեւոր է համարում հետեւյալը, տեսեք, անընդհատ հարց է հնչում նաեւ միջազգային լրագրողները, միջազգային հանրությունը, իսկ արդյոք հայկական կողմը պատրաստ է որևէ փոխզիջման։ Մենք ասում ենք, որ հայկական կողմը իր, այսպես ասած, խաղաղասիրական դիրքորոշումը բազմիցս արտահայտել է, իսկ ինչու ոչ մեկ չի հարցնում, իսկ Ադրբեջանը պատրաստ է որևէ փոխզիջման։ Սա շատ կարևոր
շեշտադրում է, որովհետև բազմից ասել եմ, մի պայմաններում, երբ որ Ադրբեջանից մենք բացի սպառնալիքներից եւ հոխորտանքից ուրիշ բան չենք լսում, ես անիմաստ եմ համարում որևէ փոխզիջման մասին խոսակցություն։ Եթե մարդիկ խոսում են Երևանի մասին, ի՞նչ փոխզիջման մասին։ Որովհետև դա կարող է սխալ ուղերձ լինել եւ հայ հանրության, դա կարող է սխալ ուղերձ լինել եւ Ադրբեջանի հանրության, դա կարող է սխալ ուղերձ լինել նաեւ միջազգային հանրության համար, թե մենք որևէ մտավախություն եւ որևէ վախեր ունենք Ադրբեջանի սպառնալից եւ ռազմաշունչ հայտարարությունների մասին։ Կոպիտ ասած Բաքու պնդում է, որ հարցակվելու են, գրավել են Երևանը, որևէ փոխզիջման պատրաստ չէ, մենք պատրաստ ենք ինչ-որ բաներ զիջել։ Ես նախկինում եմ, անկեղծ ասած, երբ ընդդիմադիր եմ եղել, բազմիցս քննադատել եմ Հայաստանի այն ժամանակվա իշխանություններին, որ նրանք Ադրբեջանի հոխորտանքներին, սպառնալիքներին պատասխանում են փոխզիջման պատրաստակամության մասին հայտարարություններով։ Ես կարծում եմ, որ դա սխալ մոտեցում է, որովհետև բոլորին պետք է հստակ լինի, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Գերագույն հրամանատարը գիտակցում է այն ողջ պատասխանատվությունը, որ դրված է իր վրա, կառավարության վրա, եւ որևէ մեկը չի կարող մեզ հետ սպառնալիքների, հարկադրանքի, ուժի լեզվով խոսի։ Ես կարծում եմ, որ առավել եւս այսօր, երբ ողջ Հայաստանը, հայ ժողովրդի ամբողջ ներուժը համախմբված է Հայաստանի Հանրապետության շուրջ, Հայաստանի Հանրապետության կառավարության շուրջ, այսօր մենք հստակ պետք է արձանագրենք, որ պատրաստ ենք ցանկացած սադրանքի ջախջախիչ հակահարված տալ։ Բայց ելի եմ ասում, սա նաև չպետք է մեկնաբանվի հանկարծ, թե մենք ձգտում ենք պատերազմի, որովհետև որևէ ժողովրդավարական երկիր ի բնե ինքը չի ուզում պատերազմ։ Մենք ասում ենք, որ այո, պատրաստ ենք լրջորեն քննարկել, ոչ թե ձևի համար, այլ լրջորեն քննարկել Լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման հնարավորությունները, ուղիները, բայց դրա համար կա մի կարևոր նախապայման. Կարգավորում կարող է տեղի ունենալ, երբ տարածաշրջանում հաստատվի կարգավորման մտնոլորտ։ Գոնե վստահության մտնոլորտ։ Ես այդքան, նույնիսկ այդքան կարգավորման մտնոլորտ, երբ կողմերը շատ հստակ իրենց դիրքորոշումներով ցույց կտան, որ այո, պատրաստ են լրջագույն ջանքեր գործադրել խաղաղ կարգավորման հասնելու համար։ Ցավոք Ադրբեջանը շատ երկար տարիներ իր դիրքորոշումներով ապացուցում է, որ իր պատկերացումը պատերազմն է հարցի կարգավորման։ Սա նշանակում է, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այլ ողջ հայ ժողովուրդը պետք է պատրաստ լինի տալու անհրաժեշտ հակահարված։ Երբ կլինի մտնորոր, երբ մենք կտեսնենք, որ Ադրբեջանը իսկապես իրավիճակը գնահատում է համարժեք եւ պատրաստ է ջանքեր գործադրել խաղաղ կարգավորման հասնելու համար, մենք այդ իրավիճակին կլինենք համարժեք, մանավանդ ասում եմ, որ կարծում եմ բոլորի համար պարզ է, որ մենք ռազմաշունչ հայտարարություններ չենք անում, բայց նաեւ թույլ չենք տա, որ որևէ մեկը մեզ հետ խոսի հարկադրանքի, ուժի, սպառնալիքների լեզվով։ Բարո վարչապետ, ու մեծ մասամբ պատասխանեցիք արդեն հաջորդ հարցին, որը պետք է տամ, այդ հանդերձ պետք է տամ։ Հեղափոխությունից հետո բավական ուշագրավ մի թեզ դրվեց շրջանառության մեջ, ու եթե հիմա էլ շարունակում են շրջանառվել, եւ որը դավադրության տեսության ժանրից էր, որ այս այն ամեն ինչ տեղի ունեցավ եւ դեռ շարունակում է տեղի ունենալ, այսպես մեծ մի խաղի դրվագներից մեկն է, որի ամբողջ նպատակային է, որ Ադրբեջանի վերադարձուն ազատագրված շրջաններն ու կարծում լսել եք այդ թեզի մասին։ Ինչպես ճիշտ պատասխանել դրա հեղինակներին։ Գիտեք, ես կարծում եմ արդեն պատասխանեցի, որովհետև ասում եմ, հարցի կարգավորման
որևէ տարբերակ, որևէ տեսականորեն հնարավոր որևէ տարբերակ չի կարող իրագործվել որևէ կառավարության կողմից, եթե այդ տարբերակը չունի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ժողովրդի հստակ աջակցությունը։ Այնպես որ ես այսպես ծայրահեղ եմ պատասխանում հարցին, նաեւ ցույց տալու համար, որ կառավարությունը առավել եւս մեր կառավարությունը ժողովրդի լիազորված ներկայացուցիչն է եւ չի կարող գործել ժողովրդի կամքին, ցանկություններին, մղումներին, երազանքներին հակառակ։ Սա ես ուզում եմ մենք շատ հստակ արձանագրենք։ Ինչ վերաբերում է դավադրություններին, այն ինչ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, տեղի է ունեցել գործնականում ուղիղ եթերում։ Եվ ոչ միայն բուն հեղափոխության գործընթացը առաջին վարկյանից մինչև վերջին վարկյանը, այլ ըստ էության իմ քաղաքական գործունեությունը անընդհատ եղել է հրապարակային բոլորի աչքի առաջ։ Եվ ես ասում եմ պատասխանատու, չեմ դադարի դա կրկնել, ուրեմն բացառվում է, որ որևէ մեկը բերի որևէ հիմնավորում, որևէ ապացույց, որևէ փաստ, որ որևէ արտաքին ուժ որևէ ձևով ներգրավված է եղել Հայաստանում տեղի ունեցած քաղաքական գործընթացների եւ Թավշյա հեղափոխության մեջ։ Այստեղ նաեւ էսա պատճառը, որ մենք Հայաստանում տեղի ունեցածը համարում ենք, եւ ոչ միայն մենք, համարում ենք բացառիկ։ Եվ հիմա ես հասկանում եմ, որ բազմաթիվ երկրներում այս հարցը դեռևս չի ստացել վերջնական պատասխան։ Փորձում են հասկանալ ինչ է տեղի։ Ի վերջո բացառիկ է տեղի ունեցածը։ Սա այն է, ինչ որ երբեք նախկինում ոչ մի տեղ տեղի չի ունեցել, թե սա այնուամենայնիվ այն է, ինչ տեղի է ունեցել մի քանի տեղերով, եւ մենք գիտենք, թե ինչպես է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ ինչ է լինելու հետո։ Մոդիֆիկացված տարբերակը։ Այո, հա, մոդիֆիկացված տարբերակը, բայց ես կարծում եմ, որ նույնիսկ եթե այսպիսի հարցեր հնչում են, հարցերի հեղինակները շատ արագ կարող են գտնել այդ հարցի պատասխանը, եթե նրանք իսկապես դա ուզենան անել, որովհետև այդ հարցի պատասխանը, ասում եմ, դրված է ամենատեսանելի տեղերում, եւ այդ հարցերի պատասխանը անառարկելի է, եւ որևէ մեկը չի կարող բերել դրան հակառակ որևէ փաստ, որևէ հիմնավորում, որևէ ապացույց։ Պարոչապետ, խոսենք Հայաստանի եւ Ադրբեջանի տնտեսական հնարավորությունների մասին, քանի որ դրանք ուղղակիորեն առնչվում են նաեւ այն ռեսուրսներին, որոնք ուղղվում են դեպի ռազմական ծախսեր։ Ադրբեջանը նավթ ունի, գազ ունի, կարողանում է վաճառել այն, բավական մեծ եկամուտներ ստանալ եւ դրանցով գնել մեծ քանակությամբ զենք։ Հայաստանը ոչ նավթ ունի, ոչ գազ եւ մեր եկամուտները հասկանալի պատճառներով շատ ավելի համեստ են։ Գաղտնիք չէ, որ Բաքվում հույս ունեմ, որ տարիների ընթացքում այս դիսբալանսը տնտեսության մեջ արկա, էականորեն կազդի նաև ռազմական հավասարակշռության վրա, որը կփոխվի հոգուտ իրենց եւ այդ ժամանակ հավանական պատերազմի երկ կարծեք թե կանխորոշված կլինում։ Ալիևը մի քանի անգամ այդ մասին հայտարարել է, ընդ որում ավակ Ալիևից սկսած այդ հայտարարությունները հնչում են։ Ձեր կարծիքով որտեղից կարող է Հայաստանը գտնել հավելյալ ռեսուրսներ, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել կամ լիարժեք մասնակցել այն սպառազինության մրցավազքին, որը պարտադրվում է Բաքվի կողմից։ Գիտեք, ես կարծում եմ, որ պետությունները, երկրները եւ ժողովուրդները նաեւ շատ ուժեղ զարգացած ինքնապահպանման բնազդ ունեն, եւ եթե թույլ տաք ասել, կարծում եմ, որ այն Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունը, որ տեղի ունեցավ Հայաստանում, նաև այդ ինքնապահպանման բնազդի մի արտահայտություն էր, որովհետև բոլորս հասկանում ենք, որ ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակում մեր պետությունը, մեր տնտեսությունը, մեր ժողովուրդը նոր լիցքի կարիք եւ անհրաժեշտություն ուներ, եւ ի վերջերս ես ներկայացրի Հայաստանի տնտեսական առաջընթացի կառուցվածքի վերաբերյալ մեր պատկերացումները, եւ եթե հետեւել եք, այնտեղ առաջին շարքում դրված էր որպես առաջնահերթություն Հայաստանում բարձր տեխնոլոգիական արտադրանքի արդյունաբերության ստեղծումը կամ հետագա զարգացումը, որովհետեւ որոշակիորեն արդեն այդ
արդյունաբերության նախանշանները մենք այսօր էլ ունենք։ Գիտեք, ես վերջերս մի զեկույց էի կարդում, որը կոչվում էր Ինովացիայի գլոբալ զեկույց։ Եվ այդ զեկույցում Հայաստանի ինովացիա, դա միջազգային կազմակերպության կողմից իրականացվող զեկույց է, եւ այդ զեկույցում Հայաստանում ինովացիայի մակարդակը, այսօր առկա ինովացիայի մակարդակը եւ այդպիսով տեխնոլոգիական զարգացվածության մակարդակը բավականին ցածր էր գնահատվել, բայց շատ բարձր էր գնահատվել Հայաստանում առկա մարդկային ռեսուրսի պոտենցիալը, ինովացիաներ եւ ինովացիաներ ներմուծելու եւ զարգացնելու առումով։ Այսինքն մարդիկ կան, մասնագետները կան, բայց միջավայրը չկա, որպեսզի մենք ունենանք այն արդյունքը, որը կարող ենք ունենալ։ Ըստ էության, դա է նշանակում, այո, մեզ անհրաժեշտ է նոր պայմաններ ստեղծել տեխնոլոգիական ճեղքում եւ զարգացում ապահովելու համար, եւ ես ձեզ ասեմ, այդ զեկույցում, որում շատ բարձր էր գնահատված, ինչպես ընդունված է ասել, ես այդ տերմինը չեմ սիրում, մարդկային ռեսուրսի պոտենցիալը ինովացիոն առումով, այդտեղ հաշվառված չէր Սփյուռքի հնարավոր մասնակցություն այդ գործընթացին, եւ ես կարող եմ ասել, որ երեք Սփյուռքի մի շարք պատկառելի եւ ազդեցիկ ներկայացուցիչների հետ հանդիպում եմ ունեցել եւ այդ հանդիպումները շարունակվում են, ոսկային մարդկանց մասին է, ովքեր բարձր տեխնոլոգիական համաշխարային նշանակության ընկերություններում առանցքային դերակատարում ունեն, եւ այսօր այդ մարդիկ եկել են եւ ասում են, որ իրենք պատրաստ են սատարել Հայաստանին տեխնոլոգիական թրիչք ապահովելու համար, եւ մենք առաջկայում այսօր էլ այդ թեմայի վրա շատ կոնկրետ աշխատում ենք, եւ ձեր հարցի ուղիղ պատասխանը հետեւյալն է, որ մենք տեխնոլոգիական ճեղքման շատ մեծ պոտենցիալ ունենք, պարզապես մենք պետք է մեր բոլոր որոշումները, որ մենք առաջկայում պիտի կայացնենք, պիտի միտված լինեն հենց այս խնդրի լուծմանը։ Մեր բոլոր քննարկումներում ասում եմ, որ անվտանգությունը, զինված ուժերի բնականոն զարգացումը բացարձակ առաջնահերթություն է մեր պետության համար։ Այսինքն, երբ որ նույնիսկ փորձում եմ պատկերավոր ձևակերպեմ, ասում եմ, որ դա մեր օրակարգի առաջին հարցն է, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ հարցեր չկան, մյուսները շարունակվում են 6-րդից, բայց մեր զինված ուժերը չեն կարող զարգանալ հանրությունից եւ հանրային կյանքից կտրված, սա նշանակում է առավելևս տնտեսությունից կտրված։ Այո, առավելևս տնտեսությունից կտրված, սա նշանակում է, որ մենք մեր քայլերում պետք է այս ռազմավարական հերանկարից, այս ռազմավարական թիրախից որևէ կերպ չշեղվենք, բայց ես նաեւ ուզում եմ շեշտել, որ զինված ուժերի բնականոն զարգացման եւ մարտունակության բարձրացման կարեւորագույն պայմաններից մեկը ամուր հզոր ինքնավստահ թիկունքն է, եւ կարծում եմ, որ այսօր արդեն կարող ենք ասել, որ մեր զինված ուժերը շատ ամուր թիկունք ունեն եւ կարող են վստահ լինել։ Պարոն վարչապետ, վերջին տարիներին շատ էր խոսում այն մասին, որ մեր անվտանգության հիմնական բաղադրիչներից մեկը ռազմական դաշինքն է, որին մենք անդամակցում ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Ու առաջին հայացքից կարծեք թե այդպես է, բայց իրականում, երբ ենթադրենք Հայաստանի սահմանին տեղի ունենում սադրանքներ, որոնց հետևանքով նաև ցավոք մեր տղաներն են զոհվում, հապկ այնքան էլ արագ կամ adekvat արձագանք չէր տալիս, ընդ որում դա այն պարագայում, երբ գործում էր սկզբունքը, որ հարցակումը անդամ պետություններից որևէ մեկի վրա, դա հարցակում է ամբողջ կազմակերպության վրա։ Ցավոք սրտի, այդ արձագանքը ոչ միշտ է եղել կամ ոչ միշտ է որ համարժեք է եղել։ Մյուս կողմից մենք տեսնում ենք հապկ անդամ Բելարուս, որը ակտիվորեն ռազմաքաղաքական բաց այդ հարաբերությունների մեջ է Բաքվի հետ, չի լթացնում դա, եւ մեծ ուրախությամբ խոսում են այնտեղ այդ մասին, եւ շարունակում են մեծ ծավալով զենք վաճառել։ Ինչպես վարվել այս բaragայում, ինչպես անել, որպեսզի հապկը իրապես լինի այն ձևաչափում, որը գրված է գոնե թղթի վրա։ Տեսեք, երբ նախկինում որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ
ես ասում էի, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առումով մենք պետք է շատ հստակ մեր դաշնակիցների հետ և իրար առաջ պարզաբանենք փոխադարձ պարտավորությունները, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը իմանա, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում յուրաքանչյուրը ինչ պարտավորություններ ունի և ինչ իրավունքներ ունի, և ինչ իրավունքներ և պարտավորություններ կան միմյանց առաջ, շատերը այդ հայտարարությունները մեկնաբանում էին որպես հապկական։ Բայց ես ձեզ ասեմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների ղեկավարների հետ հենց առաջին շփումներում ինձ համար ակնհայտ դարձավ, որ այս նույն հարցը կա նաև նրանց մոտ։ Եվ իսկապես սա մի խնդիր է գործնական, որը մենք պետք է լուծենք։ Եվ իսկապես սա ոչ միայն Հայաստանի խնդիրն է, այլև ողջ կազմակերպության։ Այսինքն ազնիվ անկեղծ նստել իրականաց և խոսել։ Եվ ձեր հարցի մեջ, թե ինչպես լուծել այս խնդիրը, կար նաև պատասխանը, առաջինն արձանագրել պրոբլեմի գոյությունը և համբերատար դաշնակցային մտնոլորտում և տրամաբանության մեջ քննարկել հարցերը, որպեսզի մենք իմանանք, թե ինչ պարտավորություններ ունի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը մեր առաջ, Հայաստանի Հանրապետության առաջ, և ինչ պարտավորություններ ունի Հայաստանի Հանրապետությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և նրա անդամ երկրների առաջ։ Իհարկե, գաղտնիք չկա, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ հենց առաջին շփումների ժամանակ ես մեր մտահոգությունները փոխանցել եմ Բելարուսի նախագահին և ընդհանրապես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության բոլոր երկրների ղեկավարներին, ովքեր Ադրբեջանի հետ զենքի, զինամթերքի առևտուր են անում, որը մեզ անհանգստացնում է, և այս խնդիրը շարունակելու է լինել մեր քննարկումների օրակարգում։ Եվ ես ուզում եմ, որ շատ հստակ լինի քննարկումների նպատակը, որովհետև այդպիսի մեկնաբանություններ էլ կան, քննարկումների նպատակը ոչ թե վնասելն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, այլ ընդհակառակը ուժեղացնելը այդ կազմակերպությունը, որովհետև կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը շահագրգիռ է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը բառից բուն իմաստով լինի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն։ Եվ ելի եմ ասում, այստեղ մենք շատ հստակ խնդիր ունենք լուծելու։ Դա մեր երկրի անվտանգության մակարդակի բարձրացումն է, և կարծում եմ, որ մեր աշխատանքը պետք է միտված լինի հենց դրան, որովհետև կազմակերպությունը ստեղծվել է ինչպես մեր երկրի, այնպես էլ գործընկեր մյուս երկրների անվտանգության մակարդակը բարձրացնելը, և ինչպես մենք ակնկալում ենք, որ կազմակերպության գործունեության արդյունավետության բարձրացման առումով կբարձրանա Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակը, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իր նպաստը բերել, որպեսզի գործընկեր մյուս երկրների անվտանգության մակարդակը բարձրանա։ Պարոն վարչապետ, ինչպես եք վերաբերում խոսակցություններին, որ ՀԱՊԿ-ի անդամ կարող է դառնալ նաև Ադրբեջանը։ Ես կարծում եմ, որ այդ խոսակցություններին կարող է լինել միայն մի վերաբերմունք, և կարծում եմ, որ Հայաստանը ունի բոլոր լծակները դա թույլ չտալու համար։ Վետո նկատի ունեմ։ Այո, առնվազն Ղարաբաղի հարցի համապարփակ և ամբողջական և տևական կյանքով ապացուցված կարգավորումը քանի դեռ տեղի չի ունեցել, կարծում եմ Հայաստանի որևէ քաղաքացի, որևէ կառավարություն, որևէ այլ կարծիք
չի էլ կարող հայտնել։ Ինքնուրույն աբսուրդ էլ կլինի, հա, երկու պատերազմական վիճակում գտնվող պետություն միասին լինեն դաշինքում, որը կոչված է ապահովել անվտանգությունն այդ պետությունների։ Հայ-ռուսական հարաբերություններ, ձեր քաղաքական դիմախոսները պնդում են, որ վարչապետ ընտրվելուց հետո եւ մասնավորապես նոր կառավարությունը կարողացել է էապես վատթարացնել հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակցի հետ։ Որպես նրա օրինակ կամ վկայություն բերում էր այն փաստը, որ օրերս Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Մոսկվայում հայտարարեց, որ հերթական անգամ պայմանագիր է ստորագրվել մեծ ծավալով զենք ձեռք բերելու վերաբերյալ։ Ինչպես եք վերաբերվում այդ քննադատություններին եւ արդյոք իսկապես արկա է որոշակի սառնություն Երևան-Մոսկվա հարաբերություններում։ Տեսեք, եթե Ադրբեջանի կողմից Ռուսաստանից մեծածավալ զենք գնելու փաստը հայ-ռուսական հարաբերությունների վատ լինելու վկայությունն են, ուրեմն մենք պետք է արձանագրենք, որ մենք ժառանգել ենք հայ-ռուսական աղետալի վատ հարաբերություններ նախորդ կառավարությունից, որովհետև մինչև ին վարչապետ դառնալը Ադրբեջանը Ռուսաստանից ավելի քան 5 միլիարդ դոլարի զենք է գնել։ Սա արձանագրենք։ Երկրորդը, ես իսկապես համարում եմ, որ հայ-ռուսական հարաբերությունների այն մակարդակը, որ մենք ունեցել ենք մինչև Թավշյա հեղափոխությունը, դա ամենևին հարաբերությունների այն ձևը եւ բովանդակությունը չէ, որը բխում էր Հայաստանի ազգային շահերից, բայց ես նկատի ունեմ, որ մեր հարաբերությունները պետք է լինեն շատ ավելի բարձր մակարդակի, շատ ավելի ռազմավարական, շատ ավելի գործընկերային եւ շատ ավելի եղբայրական։ Ինչ վերաբերվում է ընթացիկ իրավիճակին, ես այս սրա վերաբերյալ նույնպես հրապարակային արտահայտվել եմ։ Տեսեք, Հայաստանում տեղի է ունեցել քաղաքական մի փոփոխություն, որը բացառիկ է։ Ես ձեզ անկեղծ ասեմ, օրինակ Բրյուսել կատարած իմ այցի ընթացքում եւ ընդհանրապես միջազգային շփումների ընթացքում, երբ միջազգային գործընկերների հետ զրուցում ենք, բոլորը գրեթե առանց բացառության ասում են հետեւյալ նախադասությունը պարտադիր կերպով։ Գիտեք, դուք պետք է ըմբռնումով մոտենաք, որ մեզ որոշակի ժամանակ է հարկավոր հասկանալու եւ գնահատելու համար այն ինչ տեղի է ունեցել Հայաստանում։ Սա ինձ բազմիցս ասել են Բրյուսելում, երբ ես հանդիպել եմ արևմտյան բազմաթիվ գործիչների հետ եւ նրանց հետ զրույցներ ունեցել, եւ նրանք ասում են տեղի է ունեցել մի բան, որ արևմտյան կամ ընդհանրապես համաշխարհային ոչ մի վերլուծական կենտրոն, ոչ մի պետական վերլուծական կենտրոն, ոչ մի հատուկ ծառայություն չի կանխատեսել, որ այսպիսի բան կարող է տեղի ունենալ։ Ինչու եմ սա ասում Ռուսաստանին վերաբերող ձեր հարցի կապակցությամբ։ Իմ կարծիքով Ռուսաստանի եւ Հայաստանի ղեկավարների մակարդակով չկա թյուր ըմբռնում, թե ինչա տեղի ունեցել Հայաստանի հանրապետությունը, որովհետեւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր շփման առաջին իսկ ռոպեներից ես հարկ եմ համարել, որպեսզի իմ գործընկերը, Ռուսաստանի նախագահը մանրամասնորեն ունենա տեղեկատվություն Հայաստանում կատարվածի ողջ կոնտեքստի համար։ Բայց մենք տեսնում ենք, որ ռուսական մամուլում եւ ռուսական քաղաքական շրջանակներում անընդհատ այդ թեզը տարվում է, որ այնուամենայնիվ շատ հնարավոր է, ոմանք նույնիսկ համոզված են, որ սա այն չէ, ինչ թվում է, եւ այն չէ, ինչ ներկայացնում են մեր գործընկերները։ Այո, կամ ինչ ներկայացնում են մեր գործընկերները։ Եվ ես կարծում եմ, մեր մոտեցումը այստեղ շատ հստակ է։ Մենք ինչպես արևմուտքում գործող գործիչների, այնպես էլ Ռուսաստանի մեր գործընկերների համար շատ բնական ենք համարում, որ նրանց ժամանակ է պետք ի վերջո գնահատելու համար, թե
թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում։ Եվ մեր մարտավարությունը մոտեցումը հետևյալն է. Մենք համբերատար եւ առանց որևէ վերապահման կաջակցենք մեր գործընկերներին, որ նրանք հավաստիանան մեր գործողությունների անկեղծության եւ ազնվության մեջ։ Սա շատ կարեւոր է։ Ի վերջո, գիտեք, ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ամենակարևորը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի վստահելի գործընկեր միջազգային հարաբերությունների ասպարեզում եւ մեր այոն այո պետք է լինի, իսկ ոչը ոչ։ Այսինքն կարող ենք ամփոփել, որ Մոսկվայի հետ հարաբերություններում ոչ միայն մենք չենք գնալու փոփոխությունների բացասական առումով, այլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դրամադրված է վստահորեն իրականացնելու այն, որ մենք գնալու ենք հարաբերությունների ջերմացման, խորացման, ավելի ազնիվ անկեղծ լինելու իսկ գործընթացով։ Այո, եւ ես դրա համար հատուկ երկու մակարդակ շեշտեցի հարաբերությունների։ Ես հրապարակային եմ ասել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ես երկու անգամ հանդիպել եմ, երեք անգամ հեռախոսազրույց ենք ունեցել եւ երրորդ անգամ հանդիպումը տեղի կունենա, եւ այդ հանդիպումների բովանդակությունը ինձ թույլ է տալիս ասել, որ հայ-ռուսական հարաբերությունները բնականոն եւ պոզիտիվ զարգացումներ կունենան, ինչը չի նշանակում, որ հիմա այս փուլում, երբ դեռ Ռուսաստանի քաղաքական էլիտայի հիմնական մասը այնուամենայնիվ վստահ չէ, որ Հայաստանում տեղի ունեցել այն, ինչի մասին ասվում է, նույնը ի դեպ Եվրամիության, Միացյալ Նահանգների, բոլոր տեղերի, մենք պետք է ուղղակի այս իրավիճակին վերաբերվենք, վերաբերվենք, իգիտություն ընդունենք այս իրավիճակը, եւ մեր գործողություններով կառուցենք մեր վստահելի գործընկերոջ համարումը, իմիջը, եւ ես համոզված եմ, որ մենք հենց այդ ճանապարհով էլ կգնանք։ Ինչ վերաբերվում է հայ-ռուսական հարաբերություններին, այո, ես ասել եմ, որ մեր կառավարության եւ անձամբ իմ գործողությունները ուղված են լինելու հայ-ռուսական հարաբերություններում նոր մակարդակի ձևավորումը, մեր երկրների հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելը, ինչը էլի ուզում եմ ընդգծել, չի նշանակում, թե մենք չենք զարգացնելու մեր հարաբերությունները Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ, Իրանի հետ, Վրաստանի հետ, բայց մենք ասում ենք, որ այդ հարաբերությունները երբեք ու երբեք մեկը մյուսի հաշվին չեն զարգանալու։ Դրանցից յուրաքանչյուրը ունի իր բաժինը մեր արտաքին հարաբերությունների ներկապնակում։ Իհարկե, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները առանձնահատուկ տեղ ունեն եւ առանձնահատուկ նշանակություն ունեն, եւ մենք հույս ունենք այդ հարաբերությունների արդյունավետությունը էականորեն մեծացնել։ Վարչապետ, եւս մի հարց, որը էլի դավադրությունների ժանրի շարքից է։ Մասնավորապես շատերը պնդում են անում, որ այս հեղափոխության արդյունքում որոշակի ժամանակ անց Հայաստանը կհրաժարվի ռուսական, այսպես դաշնակցային հարաբերություններից, մենք այնպիսի պայմաններ կստեղծենք, որպեսզի ռուսական զորքերը դուրս բերվեն Հայաստանից եւ Հայաստանը վստահ քայլերով կգնա դեպի ՆԱՏՕ։ Չնայած դուք բազմից հայտարարել եք այդ մասին եւ հիմա էլ ասացիք, բայց այդ խոսակցությունները շարունակում են շրջանառվել։ Կա արդյոք ծրագիր, որպեսզի Հայաստանը ավելի մերձենա կամ նույնիսկ դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Գիտեք, ես կարծում եմ, որ ցանկացած իրավիճակ վերլուծելիս վերլուծության հենք պետք է լինի տվյալ երկրի ազգային շահերը։ Եթե մենք հարցին մոտենանք այս տեսանկյունից, ամեն ինչ շատ ավելի պարզ եւ հասկանալի կլինի։ Եվ մեր խնդիրը այս զրույցի ընթացքում մենք արդեն իսկ հստակ ձևակերպեցինք մեր երկրի անվտանգության մակարդակի էականորեն բարձրացումն է, եւ մենք կարծում ենք, որ այդ խնդիրը պետք է լուծվի
հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների համատեքստում։ Եվ այսօր այդպիսի վերլուծություններ անողները պիտի ասեն և ապացուցեն, որ Հայաստանի անվտանգությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում հնարավոր չէ կազմակերպել և հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները սպառնում են Հայաստանի անվտանգության։ Կոպիտասած պետք է հիմնավորել, թե ինչու ենք մենք փոխում սա և գիտեք, էլ եմ ասում, դա մեր ազգային շահերի սպասարկման խնդիր է։ Այսինքն, եթե որևէ մեկը մտածում է, որ Հայաստանի կառավարությունը ինչ-ինչ պատճառներով չի սպասարկելու Հայաստանի ազգային շահերը, հայ ժողովրդի ազգային շահերը, նա չարաչար սխալվում է։ Հայաստանի կառավարության գործողությունների գործունեության ելակետը, հենակետը Հայաստանի ազգային շահերի և անվտանգության ապահովումն է։ Եվ Հայաստանի կառավարությունը գործում է այս տրամաբանության մեջ, գործելու է այս տրամաբանության մեջ։ Եվ ես հույս ունեմ և համոզված եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում իսկապես և կազմակերպության արդյունավետությունը և մեր անդամակցության արդյունավետությունը էականորեն կբարձրանա, նաև կբարձրանա հայ-ռուսական հարաբերությունների մակարդակը։ Եվ վերջին հարցը, ընդունված է համարել, որ անկախացումից հետո Հայաստանի ամենակայացած կառույցը դա բանակն է, զինված ուժերն։ Ակնհայտ է, որ այդուհանդերձ նույնիսկ եթե այդպես է, բանակը չի կարող անջատ լինել հասարակությունից և պետությունից և բոլոր այն խնդիրները մեծ կամ փոքր, որոնք կան հասարակության մեջ, այսպես թե այնպես պետք է արտացոլվեն բանակում։ Ձեր կարծիքով որոնք են հիմնական խնդիրները, որոնք հիմա առկա են բանակում, ինչի վրա պետք է կենտրոնացնի իր ուշադրությունը բանակի ղեկավարությունը և ինչպիսին է տեսնում վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի զինված ուժերը ու իր լավագույն վիճակում։ Գիտեք, ըստ էության ամենակարևոր խնդիրը համարում եմ այն, որ մենք զինված ուժերի մասին խոսելիս և գործելիս ավելի շատ կենտրոնանանք զինվորի, շարքային զինվորի և նրա կարիքների վրա, սպայական կազմի և նրա կարիքների վրա և այս առումով ամեն ինչ անենք, որպեսզի զինվորը, որը հերթապահում է մարտական դիրքում, ամեն վարկյան զգա իմ ասած ուժեղ թիկունքի ներկայությունը իր կողքին։ Այս առումով ամենամեծ խնդիրները ես տեսնում եմ հենց այս ոլորտում։ Նախկինում էլ անդրադարձել եմ այս հարցին, երբ ցավոք մենք ունենք այնպիսի իրավիճակ, որ շատ դեպքերում բանակ զորակոչված զինվորի ծնողը ինքը ստիպված է զինվորի որոշ կարիքներ հոգալ։ Եվ սա մի հարց է, երբ ես վարչապետ էի ընտրվել, բնականաբար առաջիններից մեկը այս հարցով զբաղվեցի և շատ արագ ստացա հավաստիացումներ, որ այդ խնդիրը լուծելու ճանապարհին պրոբլեմ չկա և մենք շատ արագ այդ խնդիրները կլուծենք, բայց ցավոք սրտի իրականությունը ցույց տվեց, որ այդ խնդիրները հեշտ և արագ չեն լուծվում, ավելի շատ արագ չեն լուծվում, որովհետև հեշտը սկզբունքորեն մենք չունենք այդ խնդիրները լուծելու ֆինանսական պրոբլեմ, սկզբունքորեն չունենք քաղաքական կամքի պրոբլեմ, հիմա ըստ էության ունենք տեխնիկական խնդիրներ, որովհետև կա մեխանիզմ, որը երկար տարիներ աշխատել է և այսօր էլ աշխատում է և այդ մեխանիզմը նոր մեխանիզմով ավելի որակյալ մեխանիզմով փոխարինելու համար անհրաժեշտ են որոշակի ընթացակարգեր, որոնք նախատեսված են մեր օրենսդրությամբ։ Ամենամեծ խնդիրը ես այսօր բանակի սա եմ համարում և ընդ որում սա իմ կարծիքով ընդամենը կենցաղային ապահովման խնդիր չէ։ Ես սա կարծում եմ, որ սա շատ կարևոր բարոյահոգեբանական խնդիր է, այո, շատ կարևոր վերաբերմունքի խնդիր է և ես ուզում եմ հավաստիացնել և համոզմունք հայտնել, որ այս խնդիրը մենք անպայմանորեն
կլուծենք, կուզենայի, որ արդեն իսկ լուծված լիներ, որովհետև հենց առաջին օրից ես հավաստիացումներ ստացել եմ, որ իրականում այդ խնդիրները չկան, գոյություն չունեն, բայց նաև հրապարակային գործունեության արդյունքում շատ նոր խնդիրներ են հայտ եկել եւ նույնիսկ երբեմն զարմանալի, բայց մենք այդ խնդիրները անպայման կլուծենք, որովհետև դրա համար ասում եմ, չկա ֆինանսական խոչընդոտ, դրա համար չկա քաղաքական կամքի խոչընդոտ, դրա համար կա ընդհացակարգերի խոչընդոտ, այնպես որ մեր զինվորներին ուզում եմ ասել դուխով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես մեկ անգամ այս հարցազրույցին հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ։